ու ինչի լասենք, ինչքան էլ խոսենք, այս մամաների ու բալիկների հարաբերությունից ավելի կարևոր, ավելի նուրբ, ավելի մաքուր բան չկա։ Բայց հիմա պիտի մեր հյուրերի մասին խոսեմ։ Այնպիսի մի շքեղություն է հիմա առավոտ լուսոյի տաղավարում։ Հիմա որ տեսնեք ովքեր են նստած մեր տաղավարում, կզարմանաք։ Երկու հրաշալի վարպետ նկարիչներ մեր օրերի, մեր հայ լավագույն նկարիչներից երկուսը՝ Ռոբերտ Էլիբեկյան, Հաղթանակ Շահումյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի եք եկել մեր տաղավար։ Ամեն օր չի որ այս տաղավարում այսպես նկարիչներ են գալիս մեր միասին։ Հիմա չեմ էլ ուզում ասել, ես ինչի եք եկել, բայց նաև պիտի հարցնեմ հիմնական նպատակը ձեր այցի մեր տաղավար։ Հիմնական նպատակը շատ հետաքրքիր եւ ինձ թվում է շատ ողջունելու նպատակ է։ Բոլորին հրավիրում եմ ցուցահանդես ժամանակակից արվեստի թանգարան վաղը ժամը 3-ին։ Վաղը ժամը 3-ին ժամանակակից արվեստի խորագիրը ցուցահանդեսի նկարիչները հայոց բանակին։ Պարոն Էլիբեկյան, եկեք ում թեմայից խոսենք, որովհետև երկու էս տեսակ երևելի նկարիչներ գան առավոտ լուսու ասեն, վաղ ցուցահանդես ունենք, եկեք ցուցահանդեսի չեինգը։ Հիմնական ձեր միտքը ասեք, բացեք հերոսներ։ Հիմնական միտքը օգնենք, աջակցենք հայոց բանակին։ Ցուցահանդեսը դա իմ մտահոգությունն է։ Տարվա սկզբին ես արդեն նախարար Վիգեն Սարգսյանի հետ, պաշտպանության նախարար հետ խոսել ենք դրա մասին, ինքը ասել է, այսինքն նկարիչները, իրենց գործերը ցուցադրում են, հետագայում այդ ցուցահանդեսը թերևս ունենա ընթացք արդ երկրում, որը կոնկրետ օգուտներ կարող է բերել, ծրագրեր կան, որ թերևս կարող է։ Պարոն Էլիբեկյան, եկեք քայլ-քայլ գնանք։ Այո, քանի նկարիչների մասին է խոսքը։ Մոտ 60-62, կարող էր եւ 100-150, բայց մենք ընտրեցինք շատ հետաքրքիր խումբ նկարիչների, որոնք գիտեք ինչն է, շատ 50-60 նկարիչի մասին են խոսում։ Այո, 50 յուրաքանչյուրը մի գործ, մեկական գործ։ Նկարիչներ կային, որոնք ասում են, Ռոբերտ, կարող ենք 3 տանք, 4, 10 գործ տանք այդ սուրբ նպատակի բանակի համար։ Բայց մենք բավարարեցինք մեկ գործով, մեկական գործ ժամանակակից հայ նկարիչները, եւ շատ լավ նկարիչներ են, եւ մինչեւ վերջնական նպատակին ծառայեցնելը, խոսենք այս վաղվա ցուցադրության մասին, ապա այցելուները ինչ նկարներ ու կտավներ են տեսնելու ցուցահանդեսի ժամանակ։ Դե դա գաղտնիքը կտեսնեն, իրենք պետք է գան, չես անոն նկարությունը այդպես որ պետք է աչքերով տեսնեն։ Վաղը ժամը 3-ին գան տեսնեն։ Այո, իրենք կտեսնեն, անակնկալ է պետք։ Հաղթանակը համառորեն լռում է։ Պարոն Շահումյան, մի քիչ այդ նկարների մասին շատ գաղտնիքները չբացելու, բայց մի քիչ ձեր պատկերացումներն ու տպավորություններն էլ ասեք։ Գիտեք, մի քանի ամիս առաջ Ռոբերտ Էլիբեկյանը զանգեց, ասաց, «Սենց մտահղացում կա, ինչ կարծիքի ես»։ Եվ կարծում եմ նույն խոսակցությունը ունեցել է մեր շատ նկարիչների հետ։ Վստահ եմ, բնականաբար ով չի ուզում իր երկրին օգտակար գուցե մի փոքր է, բայց ես կարծում եմ այդտեղ այդքան այդ օգնության բանը չի, ինչքան մեր բոլորի ամբողջական մտածողությունը մեր երկրի, մեր բանակի տարբեր։ Երբ ասում եմ բանակ, ես չեմ ուզում ընդհանուր առանձնացնեմ մեր ամբողջ իրականությունից, դա մեր ամբողջությունն է, եւ բանակը, եւ գյուղացին, եւ գիտեք, ես հասկանում եմ, տեսեք, նկարիչը առհասարակ, դե գիտենք, հիմա իր արվեստանություն փակված մարդը աշխատում է,
Սա մի կողմն է, մյուս կողմից մարդը այդ նկարը պետք է վաճառի, պետք է կարողանա նաև սայել գիտենք։ Նաև գիտենք, որ իր քաղաքացիական պարտք ունի, նաև հասարակության անդամ է, սայել գիտենք։ Այս պարագայում հատկապես ապրիլյան մեր կրիվներից հետո երկես Ղարաբաղյան էս չգնանք այդ թեմաների մեջ, հիմա չեմ ուզում մտնել, ինչ որ արթնացման պես մի բան է եղավ։ Գիտեք, ձեր այդ առաջարկը, գաղափարը, որ հիմա իրականության եք վերածել, մի տեսակ այդ կողմերից է գալիս, կարծեք։ Դե երևի դրա համար էլ ձեր հաղորդումն եք հրավիրել, որովհետև ձերը բարի լույս է եւ արթնացման հետ է կապված։ Գիտեք, մենք վաղուց պիտի արթնացած լինենք, մենք բոլորս էլ արթնացած ենք։ Այնպես չի, որ արթուն չէինք, ուղղակի է, որ ասում եմ, մի հանկարծ մի այսպես առիթը կայծի պես մի բան ապետ, ու հանկարծ շարժվում է։ Վաղվա ցուցահանդեսը, ես կոչ եմ անում, որ շատերը ժողովուրդը, ովքեր ժամանակ ունենան, կան նայեն, ինչի համար, նախ վստահ եմ, որ շատ լավ ցուցահանդես է լինում, ես բոլորը գործերը չեմ տեսել։ Անկախ նպատակից ինքը որպես ցուցահանդես մի է։ Բացի այդ, ցուցահանդեսները մի տեսակ մարդկանց իրար հետ իրար կողքի լինելու, մտքեր փոխանակելու, կիսվելու, խորհելու լավ միջավայր է, առավել ևս այս դեպքը, երբ որ ցուցահանդեսը արվում է ի նպաստ մեր բանակի, մեր երկրի կայացմանը։ Դրա համար կարծում եմ, որ վաղվա ցուցահանդեսի նկատմամբ ձեր ուշադրությունը նույնպես շատ կարևոր է, շնորհակալություն, որ հետաքրվել եք, և ցանկալի կլի, որ մարդիկ գան տեսնեն, որովհետև այդ ուշադրությունը նաև շարունակվելու է իր նպատակին ծառայելու։ Չէ, մեր հետաքրքրվելը մեղմ ասած է, հիմա հետաքրքրվելու բան չի, որովհետև շատ լուրջ ակցիա է իսկապես կազմել, ես հասկանում եմ, որ դա նաև շարունակություն են ունենալու։ Այդպես ցուցահանդեսով չի վերջանա։ Ինքը ցուցահանդեսը քանի օր է լինելու։ 10 օր է լինելու, և ես կուզենայի բոլոր մասնակիցներին, իմ ընկերներիս, նկարիչներին, բոլորին շնորհակալություն հայտնեմ։ Եվ գիտեք, շատ հուզիչ է, ես շատ հուզված եմ, և այսօր, և այդ մոտ մեկ ամիս այդ նախապատրաստական աշխատանքները, և շնորհակալություն եմ հայտնում ժամանակակից արվեստի թանգարանի կազմին, որոնք իրենք էլ առանց մտածելու տրամադրեցին 10 օր, իրենք էլ իրենց լում անուն են, և նկարիչների միությունը աջակցեց, և Գեղարվեստի ակադեմիան, և բոլոր արվեստագետները, նկարիչները։ Եվ գիտեք ինչ էր, շատ հետաքրքիր բան, անակնկալ չէր ինձ համար, բայց հուզիչ էր, որ մեկը ձեն չհանեց, ասեց, սիրով կտանք, ոչ թե միայն մի նկարիչ էլ ասեց, ես կյանքս էլ կտամ այդ… Եվ դրանք խոսքի համար չեն։ Խոսքի համար չեն, ես ազատ խոսում եմ, և չեմ կարող թաքցնեմ հիացմունքը մեր բոլոր նկարիչներին։ Մեր նպատակը փոքրիկ է իրազեկումների իհարկե, և ես չեմ ուզում դեպքերից առաջանալ, որովհետև վստահ եմ, սա շարունակություն կունենա, կհասկանանք, թե սա ինչպես է նյութական, ինչ-որ մի բանի վերածվելու, ինչ ձևով, երբ։ Միայն կարծում եմ, որ հենց որ երկրորդ քայլը կլինի, երրորդ քայլը կլինի, մենք էլի կհամագործակցենք և կիրազեկենք։ Այսպես։ Իսկ հիմա ամփոփելով մեր զրույցը, մի անգամ էլ հիշեցնեմ, վաղը ժամանակից արվեստի թանգարանում 15:00 բոլորին հրավիրում ենք տեսնելու ցուցահանդեսին, որը ընդամենը 10 օր է տևելու, և այսօրվա մեր հայր լավագույն նկարիչների մեկական գործերը 50-60 նկարիչների։ Դե որը հետագայում գնալու է նաև հետագան կպատմենք, ուր գնաց, ինչ եղավ, այդ էլ մենք իրար հետ կհանդիպենք նորից։ Շնորհակալություն, որ մենք հյուր եղանք, և մեր գործին էլ հաջողություններ։ Շնորհակալություն։ Անպայման։ Շնորհակալություն։